Tare darte aysor, tare darte aysor, tare darte aysor. Ասենք վերջապես շնորհավոր։ Այսօր իմ ընկերուհի Սոֆիկոյի, իմ սիրելի Սոֆի Մխանի ծննդյանօրն է։ Վայ կեցցե։ Դասա, դու երգում ենք, չէ՞։ Սոյ ջան, շատ սիրուն։ Բարև, բարի ծնունդ, սիրուն բալա։ Հա, հիմի բանի ձեր խեղճերը արդիստական ձեր բաների սորդ։ Հա, զողջույն։ Մի լայքը։ Սիրուն ես, ուզում հասկանալ, կեզ վրա կարանտյան լավ է գալի։ Հա։ Այո, գեղեցիկ մասն շատերին անծանոթ։ Քո գեղեցիկ էությունը, որովհետև քեզ գիտեն բեմում, քեզ գիտեն որպես արտիստ, քեզ գիտեն որպես երգչուհի, շատեր որպես պրոդյուսեր, բայց բոլորը չէ, որ ճանաչում են։ Շնորհակալ եմ շատ։ Ասեմ, որ շատ լուրջ ակտիվություն ա տարածքում, եթե թույլ տաս, ասենք հաջող ու հանգիստ չէ։ Սոֆի ճոկտի։ Պրիվիդ։ Այո, մենք տան անդամներով ենք բոլորս։ Որ իսկ շատ եք ժոր, ողջու, նոր տարվա հոտ եք ապաճեք։ Այո։ Լավագույն դայակնես ու լավագույն մորաքույր տեսա։ Ես այսօր ուզում էի դնել ստանեկար, որտեղ դու իմ տանը գրկել էի Ադելին փոքրիկ մերոդիֆին, այո, բելոյի որդուն, ու ես ուզում եմ մեր հետևորդներին ասել, որ Սոֆին կարողանում է միևնույն ժամանակ երկու երեխա, երկուսից ավել երեխայի հաղից գալ։ Քեզ ամուսնա։ Ինչ լավ հարց ես տալիս։ Հենց կարանտին ավարտվի, հենց էս կարանտին, հա։ Հենց ասպետը, ասպետի դիոմ արդեն եկել ա, դուրը ծեցում ասում են, չէ, ես ինչ իմանամ, որտեղ ես եղել, ինչ ես եղել, կարանտայի մեջ ենք։ Մերկու ալկոգել տուր թողնի։ Ես դումա չի օգնի, ես այդքան տեմ, հստաչ եմ, էլի ոնց կլինի, դրա համար սպասեմ, հուսամ, ասպատ առաջ։ Շնակում են շնորհավորել և մի անգամից անդրադառնանք քո տարիքին, հարցում են քանի տարեկան ես, դե ասա է, ասա։ Դե ասում եմ։ 36։ Հենց հիմա դու կոտրեցիր այն միֆը, որ դու փոքր ես տարիքով ու դու քեզ 18-ի տեղ դրած պտտվում ես, շրջում ես, ման ես գալիս։ Մենք թույլ ասեմ, այսօր հարցազրույց են հենց վերցրել, հարցնում էին, ասում էին, հա, ձեր տարիքի հետ կապված իսկ ինչ կասես, շատ ընկերներ ասում են, որ դե քեզ ինչ կա 18 տարեկանի դեմքով ման ես գալիս։ Ու դու փաստեցիր տես ասածս։ Մեր միջավայրում բոլորը գիտեն, թե դու առնվազն լավ մաքսիմում 32 ես, ու 36-ը նույնիսկ ինձ զարմացրեց, որովհետև ես 38 եմ, հա, մենք ունենք երկու տարվա տարբերություն, բայց ցավոք սրտի բոլորը գիտեն, որ դու փոքր ես։ Այսօր մոռանում ենք, որ ես ընկերուհի եմ, եւ ասում ենք, որ ես լուրջ նազ, այսօր ինձ թվում է ամենաշատը պիտի չմոռանանք։ Հա, դու ես տրամադրվածությամբ ես եկել։ Ես ուզում եմ այսօր տալ հարցեր։ Հարցեր կբացեն քեզ, կբացահայտեն քեզ նորովի հետաքրքիր կողմերից եւ վերջապես մեր հետևորդները կտեսնեն քեզ այլ տեսանկյունից։ Սով, նախ ինչ է քեզ համար երգը, ինչ է երաժշտությունը եւ արդյոք դա հիմնական մասնագիտությունն է թե։ Միանշանակ հիմնական մասնագիտությունն է, երգը իմ կյանքն է, ես առանց երգի երևի թե ինքս ինձ չեմ պատկերացնում, որովհետև երգի միջոցով ես կարողանում եմ արտահայտել իմ էմոցիաները, երգի միջոցով բեմում ես եմ, վստահաբար ինձ ճանաչողները առավել ևս դու գիտես, որ ես դուրս եմ գալիս բեմ եւ մոռանում եմ ամեն բան, առանց երգ, առանց երաժշտության ես չէի լինի հաստատ։ Պարզ է, բաներ կան, որ ես շատ եմ սիրում, նույն պրոդյուսերությամբ զբաղվել, հա, այդ աշխատանքը, կադրի դիզայնում։ Ես շատ սիրում եմ լուսանկարել, շատերը գիտեն արդեն։ Հա, վստահաբար կուզեի երևի ել ավելի մասնագիտանալ։ Ասում են շատ լավ աչք ունեմ,
շատ սիրում եմ հոգեբանությունը, ասում ինա, ինչքան էլ ոնց պատտվեմ, հաստատ կգայ ու էլի կընտրեի երաժշտությունը։ So, դու սիրում ես հոգեբանություն, այ ինչ նոր էջ է բացվում հենց այս պահին մարդկանց համար։ Իսկ հոգեբանություն սիրողները սկսում են իրենք իրենց փորելուց։ Բայց դու ինքդ քիչ ես սիրում փորել։ Ես չեմ կարծում, որ շատերը սիրում են իրենք իրենց փորել։ Չեմ կարծում, որ այդպես է, որովհետև փորելով, չգիտեմ, բացահայտում ես գուցե այնպիսի բաներ, որ գուցե լավ է, գուցե վատ է թվալ, բայց ես լուսանկարի միջով եմ փորձում այդ ամենը բացահայտել ինձ համար։ Ինքս ինձ չեմ փորում հաստատ, բայց դիմացինին փորձում եմ իմ կադրի միջոցով բացահայտել, տեսնել, եւ երևի թե այն պատկերը, որը որ ստանում եմ, կապ չունի, կլինի հարազատ մարդ, օտար որևէ մեկը, փորձում եմ ներթափանցել, տեսնել այն պատկերը, որը որ տեսնում եմ։ So, մարդիկ գրում են մի քանի հոգի գոնե, գրում են ու ուր եք կորել երկար ժամանակ է նոր երգեր չեք ստեղծում։ Խնդրում եմ։ Հա, իմիջայլոտ շատ-շատ են գրում, եւ այդ հարցը շատ-շատ են տալիս, եթե անկեղծ լինեմ, իհարկե այն ակտիվությունը, որը կար վստահ տարիներ առաջ, վերջին, այսպես ասեմ, 2-3 տարին էլ ավելի պակասել է, բայց դա չի նշանակում, որ ես пассив եմ, այսինքն միևնույն է, ես գործում եմ, աշխատում եմ, պարզապես երաժշտական ներքին այսպես դաթար եի ուզում վերցնել, որ կարողանայի հետո միջից կուտակվածը այսպես տալ։ Դա եղավ հենց 2018 թվականի հունվար ամսից, երբ ես որոշեցի սկսել իմ այն ծրագիրը, որ ամեն ամիս ներկայացնում էի երգեր, եւ հունվար ամսի ներկայացրեցի չեմ ուզում երգը, որը շատ սիրվեց եւ առանց նույնիսկ տեսահոլովակի ունեցավ մոտ 700,000 դիտում, եւ ընդամենը մեկ ամիս հետո եղավ Ռեհանը, որը մինչեւ հիմա հնչում է շատ տարբեր տեղերում, եւ շատ արտիստներ ցանկանում են ու երգում են այդ երգը տարբեր ակումբներում, ես էլ մեծ սիրով տրամադրել եմ այդ մինուսը։ Երրորդ ամիսը մարտի 31-ին տեսիլքը, որը կարծում եմ էլի որպես պորտքում եւ աշխատանք այդքան հարուստ չէ լինի, եթե ես մինչ այդ չունենայի դաթար։ Օկտոբերով արիցից ես միշտ եմ քեզ շնորհակալ, բայց հիմա էլի պիտի ասեմ շնորհակալություն տեսիլքի համար, պիտի ասեմ շնորհակալություն իմ շատ սիրելի Ավետին Բարսեգյան, Ավետին Բարսեգյան, շնորհակալ եմ այդ խոսքերի համար, եւ իհարկե Նիկին Եգիբյան, այս ամբողջ թիմով մենք կարողացանք ըստիս ստանալ շատ իսկական ու շատ իրական եմ։ Հետո եղավ 2018 թվականի իրադարձությունները, ու ես դադարեցրեցի իմ անելիքները, որովհետև կարծում եմ, որ այդ ժամանակ հաստատ իմ երկերի կարիքը չկար ինչ որ մի բան անելու, եւ ինքս էլ ինձ համար վերցրեցի դադար։ Խոստանում եմ, այս օրերը վերջանան, կարանտինը, ես պատրաստել եմ շատ գեղեցիկ ակնկալ, ու պետք է հանձնեմ մեր հանդիսատեսի դատին, շատ հետաքրքիր նոր երգ, որը պատրաստ է, տեսահոլովակն ունի, պարզապես ուզում եմ, որ հնարավորություն ունենանք արդեն դուրս գալու, որովհետև երգը լսելուց հուսամ կպարեք, կերգեք, կձայնակցեք, ես էլ որ կարողանամ ներկայացնեմ, հա, այդ ամենը։ Մի բան ասեմ, սով, դու քո կյանքում ես վեր խոսել, այսքան տարվա ընկերներ ենք, դու մի այսքան չէիր խոսել ինձ հետ, ես բոյկոտում եմ հենց հիմա։ Նաս, գիտես, նայ, ազնվությամբ նմասիմ, ես հիմա ինչքան 10-15 րոպե խոսում եմ, բայց այսքան լիսիր, այսքան հուզմունք, այսքան պատասխանատվություն երբեք չեմ ունեցել, որովհետև քեզ հետ մի լայվում գտնվել, որ գիտես, այդքան մարդ հետևում է, նայում է, ինձ համար շատ պատասխանատու էր, բայց ոնց որ կամաց, բեմիպես մի բան է, էլի հիմա տենց։ Ես ինչպես նկատում եմ, շատ լուրջ եմ պատրաստվում ամեն օրվա իմ եթերին, եւ ուզում եմ նշել մի բան, մեծագույն շնորհակալություն իմ բոլոր հետևորդներին Instagram-ում։ Ես հասկանում եմ, որ ամեն մեկը ձևավորում է իր սոցիալական միջավայրը մեր սոցկայքերում, բայց ես ուզում եմ նշել, որ իմ հետևորդները առանձնահատուկ ջերմ են ու շատ շնորհակալ, եւ իրենց գրած բարի ամեն մի խոսք հասնում է հասցեատերերին։
Ես գրեթե չեմ տեսել բացասական նեգատիվ ինչ որ բան նրանց կողմից, գոնե այս լայվերի ընթացքում, որ հաստատ չեմ տեսել, նույնիսկ պատահական ֆորտները էլի մտնում են մեր ընդհանուր դրական ցավով եմ նշում, բայց այո, 4 տարի առաջ այսօրը մենք թալիշում էինք եւ նշում էինք ինձ ծննդյան տարեդարձը զինվորներին, խաղաղություն երկնքում, թող հոգիներին լույս իջնի բոլոր մեր տղաների, հայ զինվորների, թող առողջ բոլորը վերադառնան հետ, վառ հիշողություն տղաներին հիշատակ հիշելու։ Գրել են մեր օրինակ շատ լավ խոսքեր, Արայիկը գրել է «Ձեզ երկուսից շատ եմ սիրում», գրել են Սոֆիկան «Ինչի համերգներով չես գալիս ի դեպ Կանադա»։ Կանադայում եղել եմ 2011 թվականին, եթե չեմ սխալվում, քերմես, հա, իրանք շատ սիրում են այդպես վրաններ են եւ վրանների տակ հավաքվում են հազարավոր մարդիկ ու շատ լավ համերգ է լինում, այսինքն ամբողջ օրը մարդիկ անցկացնում են այդտեղ, երեկոյան ինչ-որ ժամի, որ գիտեն հյուրը ով է լինելու, եւ 2011-ին Կանադայում շատ այսպես ջերմ հանդիսատեսով շատ մեծ համերգ ունեցա, նույնիսկ մեկ համերգ էինք նախատեսել ուրբաթորը, այնքան լավ անցա, որ խնդրեցին, որ կիրակի օրը եւս ելույթ ունենամ, դրանից հետո էլի եղել են առիթներ, ապաց առաջ կհասնեմ Կանադա եւս։ Շարունակում են գրել գեղեցիկ լավ շնորհավորանքներ ու անընդհատ հարցում են մենք ինչպես ենք ծանոթացել։ 2004 թվական փետրվարի 9-ից 19-ը մենք եղանք Պարսկաստանում։ Մենք ես Ավետը Բարսեղյան, Նազենին, որովհետև նրանք մեր միակ ու անկրկնելի հաղորդավարներն էին, Աննան Խաչատրյան, Արսեն Գրիգորյան, Քրիստինե Պեպելյան, Արսեն Սաֆարյան, Կինը Սաթիկը, ում եմ մոռացել, կարծես ոչ ոքին չեմ մոռացել։ Համերգներից հետո մենք գալիս էինք, պիտի որ այսպես հոգնած հա լինեինք եւ գնայինք քնեինք, որ պատրաստվենք հաջորդ օրը, որովհետեւ օրեր կար, որ մենք պիտի գնայինք Իսֆահան, Իսֆահանն էլ շատ հեռու էր, մեքենայով պիտի գնայինք մի խոսքով, բայց այնպես էր լինում, այնքան ջերմություն ու տաքություն կար, որ մենք ամեն անգամ գալիս էինք տուն, եկեղեցու բակում էինք, հա, մնում պարոն Հովիկը եւ տիկին Ռոզիկը, ու որ մի օր շփոթվեցինք, ասացինք տիկին Հովիկն ու պարոն Ռոզիկը։ Ու որ առաջին 3 օր ասում ենք սուրճ ունենք, որովհետև թերանցիկ ուրիշ կերպ են ասում, ես գիշերները մենք ամփոփում ենք մեր համերգները ցերեկվա կամ երեկոյի, եւ Ավետը մեր ամփոփող գլխավոր կերպարներ, եւ արդյունքում մենք մինչեւ առավոտվա 4-ը 5-ը նստում էինք, ծիծաղում էինք, պատտադիր ամփոփում էինք, եւ հետաքրքիր է, որ սեղանի շուրջ մի օր սկսեցինք երգել, եւ երգեց Սոֆին, եւ ես քան որ պարզախոս մեկնեմ, շուր եկավ, ասացի Սոֆ, դու ինչ գեղեցիկ ձայն ունես։ Եմի ջարդ 2004 թվականին ես նոր էի սկսել իմ գործունեությունը եւ ունեի մի քանի երգ, հա, ու այդ թիմի մեջ ես վստահաբար ամենա, այսպես ասած, ոչ հայտնի եւ ամենա անծանոթնեի հանդիսատեսին։ Ասա երիտասարդ բառը, մի վախեցիր, ես չեմ նեղվի։ Հա, չի։ Սոֆ, լավ, արի դու այսօր շատ գեղեցիկ ես խոսում, եւ ես այնքան ուրախ եմ, որ դու քո հուզմունքը կարողանում ես մեզ հաղորդել, բայց խոսքերով, հետաքրքիր պատմություններով, բայց ամեն դեպքում վստահ եմ, որ քեզ ուզում են լսել քո գեղեցիկ երգեցիկ ձայնով։ Ես երգես որևէ բան, որը քո մտքով այս պահին կանցնի, չեմ չարաշահում քո մասնագիտությունը, բայց հաստատ մեր հետևորդները կցանկանան քեզ live կենթանի տարբերակով լսել։ Ինչ երգեմ։ Թակ թրակ, թակ թրակ։ Երկերից, որը ինձ կարծում եմ շատ մեծ հաջողություն բերեց, բայց լիրիկական ստեղծագործություններից։ Նա երիմ աչքերին իմ սեր, կարթա հոգուսան հոն հույսեր մեզ գիշեր, թող մանեմ կոտակ գրկում, ասա ինձ սիրոն որ խոսքեր, նա երիս դու անվեր, ճանվեր,
Նայրու հավատա ես կոմնեմ իմ սեր, թով որ չերմանան սրտերը ձեր։ Ույ, Սոֆուլ, իմ սիրած երկերից երկեցիր, շնորհակալ եմ։ Հիշեցնում են քո երկերը, լույս խավարում, քո ընկեր կյանքը։ Սերը թանկ է, թե կողքի տե, հենց այն միակը ճիշտ է, սերը միշտ է, լույս է խավարում, սերը հյուր է, սերը հյուր է, սրտերում է նավոր, սերն է կարևոր։ Ապրես դու, ապրես, դար։ У вас есть одна уничтожающая песня «Еразум», от которой душа разлетается на миллионы атомов. Йор Херосима, Херосима Нагасаки нергрет. Тваркир косирели хинг еркера, аран теркар мотацелу. Хо, хо еркера. Песильк, կյանքը քո իմիջալոց հենց զայնաս կավարակս առաջին կոչվեց դրանով, երկնային, հա, էլ, իմ ընկերը, իմ առաջին ստեղծագործությունը, որը շատ հարազատ է կյանք, և երազում, տեսիլք առաջինը նշեցի, հալա, խուչ ես լսում ուշադի, ես չհիշեցի, տարիք սենքի, նա չկա այդպիսի երկ, որ ավել կամ պակաս է, օրը ներկանել, որը բերեց ինձ մեգա հաջողություն, երկերը, որոնք որ ես երկում եմ, ես չկա մի երկ, որ սիրելով կատարեմ, չեմ երկում ուղարկի ու վերջ, նողովուրդ հավատացեք, չեք պատկերացնի, Նազենին ամեն ինչ անում է, ամեն բան, չէ, շոկի մեջ ես ընգնում, ինքը ոնց հետ ամեն ինչ է հասցնում, Նազերը, դիմահարդարումը, պատրաստում է, մի խոսքով ամեն ինչ լսում է, պատասխանում է, դով, այսօր քո ծնունդն է, իմը չի, ու ինձ արդեն քո գովերքը չի փրկի, 38-ից հետո մարդիկ էլ չեն նայում այդ շնորհքին, էլ ամենի ճանապարհը, հիմա հերթի մեջ դու ես, դու 36 ես, դեռ հույս կազմած ես, և քեզ հարցնում են մոտավոր քանի երկ ունես, եթե իհարկե կարող ես հիշել, նշել, որ ես գիտեմ շատ շատ է, վստահ 50-ից ավել, 50 տարվապես ծանր բանը, մանավանդ, որ ես շատ ուրախ եմ, որ յուրականչուր երկա, եթե հիմա որ մեկը, հա, հիշենք կամ մի փոքր երկենք, ես վստահ եմ, որ շատերը մեզ հետ էկրանից այն կողմ կձայնակցեն, ինչը յուրականչուր արտիստի համար երջանկություն է, որ դու երգում ես ու հանդիսատեսը քեզ հետ երգում է, քո հանդիսատեսը ու քո հետևորդը այնքան հետաքրքիր որակ ու զսպվածություն ունի, որ նույնիսկ իր այսպես ասած երկրպագության մեջ շատ հետաքրքիր ինտելիգենտ ձևով է դա անում, առանց շապիկներ պատրելու, առանց գորգրալու, և երևի քո ստեղծած երաժշտությունից էլ է, որովհետև դու մնացիր հավատարիմ քո պոպ արվեստին, իդեպ քչերը մեր ասպարեզում կարողացան դիմակայել գայթակղությանը տարբեր ֆորմատներին հարելու, և ես որևէ մեկին չեմ մեղադրում, բայց ամեն դեպքում ես շատ ուրախ եմ, որ դու ոչ թե իմ ընկերուհին ես դրա համար եմ ասում, այլ որ դու մնացիր հավատարիմ քո ստեղծած ոճին։ Հա, որովհետև եթե հանկարծ ուրիշ երկեքի, դու հաստատ ինձ հետ չես շփվի։ 100%-ով։ Ես կներես, մի բան, որ հաստատ չեմ մարսի երբեք, այդ ռաբիզը։ Նույնիսկ ռիմեյք արած ռաբիզը փոխում է իմ դեմքի արտահայտությունը։ Ես գիտեմ, բայց այնպես էլ չի, որ ես դա ուզում եմ անել և չեմ անում, չէ, դա միջիցը պիտի լինի, կամ դու դա ուզում ես անել և երգում ես, ինչպես ասում են ձևերներ գիտենք, տարբերակներն են, բայց իմը չի, ես փորձում եմ ներկայացնել այն, ինչը շատ այսօրվա է ժամանակակից, արդի նոր ռիթմերով, բայց և ունի մեր, ասենք, նույն երաժշտական գործիքների հետաքրքիր համադրությունը, ինչը եղավ նույն օրը ներկայի ժամանակ, 2007 թվականին, երբ նույն զուրնան ու դհոլը այդպես օգտագործվեցին ու սկսեց այդ շունչը, այդ ռիթմերը, հետո տարիներ անց նույն լույս խավարումը, որտեղ օգտագործվեց կամանչան, ու այդպես շարունակ կարող եմ թվարկել,
շատ լավ է, որ ես աշխատել եմ եւ աշխատում եմ այնպիսի պրոֆեսիոնալների հետ, որոնց հետ մենք կարողացել ենք ստեղծել ամեն անգամ մի նոր բան։ Այստեղ շատերն են գրում Սոֆի Մխեյան եւ Վիգեն Հովսեփյան դուետիկները նորից շնորհավորում են։ Ես դեռ ջրով, Սոֆ ջան, քո բախտը քեզ հետ է, քո ծնունդին մենք միշտ բախքի ընթացքում ենք։ Ոչինչ, ստա Աստված թող անցնի եւս 4 օր եւ Աստված առաջ միասին բոլորս կնշենք ինձ ծննդյան տարեդարձը։ Այդ միասին բառը զգուշ ասա հիմա, որովհետեւ ինչ որ միտեղ թփերում թաքնված է փոքրիկ թագավարակը։ Լավ։ Այնքան շատ հարազատ մարդիկ եմ տեսնում, նազ, ջեր, մագին, բոլորին ողջուններ, ընկերներ, գոլեգաներ, հարազատներ, օտար եւ նաեւ արդեն ոչ օտար։ Մենք օտար մարդ էստեղ ունենք, արդեն վաղուց հետևորդների հետ հարազատ ենք եւ իմ տան այս աթորը ինձ հիշեցնում է Երևանյան որևէ նստարան, Վահան Խաչատրյանն է մեզ միացել մեր կուտյուր Իմ աթորը ինձ հիշեցնում է Երևանյան որևէ նստարան, որտեղ մենք կարող ենք նստել ու հանդիպել տարբեր մարդկանց, մեր ընկերներին, ծանոթ անծանոթներին։ Երևանը ունի այդ մտերմությունը սով։ Իսկ դու ինքդ ծնվել ես ո՞ր հիվանդանոցում։ Մարկարյան, Մարկարյան հիվանդանոցում եմ ծնվել, այո։ Իսկ արմատներով որտեղից ես։ Պապայի կողմը մարտունից են։ Կողը, կողը, այ այդպես։ Հա, ու ի՞նչ ո՞տա։ Հետո։ Եա, պապայի կողմը Սիսյան եւ Կրասնադար։ Դու Կրասնադարում բարեկամ ունեք սով։ Այո։ Ինչ կայ։ Ես որտե՞ղ վերջում բարեկամ ենք, հասա։ Սով, ու մինյա ռոդինկա, սիստրա։ Да, да, у меня тоже. Соп, Краснодару мова, дзер барекама. Папикис, че мам? Ай, ком. Папикас Краснодару мэ цэмвэл. Папикас Краснодару мэ цэмвэл, мэ цацэл, у этпэс. Марти, шат хатэн. Мам? Ха, ха, тур харце, вортэ има вор анкам хэнтрэм мот чига, байц харцеру кэлэсин, че? Բայց կպատասխանի, չէ, վստահ չի կա։ Գյոցնան, շնորհավորում ենք Սոֆի Կոյի ծննդյան տոնի կապակցությամբ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլորից, քեզանից, Նազարի ջան եւ բոլորից։ Շատ շնորհակ, մենք ենք շնորհակալ, որ այսպեսի լավ դուս տրեք դասիրակել, որ ես եմ էլի, ինձ եմ էլի մեջ քսում։ Ոայ նազ։ Իսկով է ասել։ Պրիվետ, Նան ջան։ Բարև Նազեմի ջան։ Ձեզ ասեմ, լավ ընկերության մեջ պետք է իրար հետ եւ լավ լացել իմանալ եւ իրար այդ սրտտանց ուրախանալ։ Լավ է, դուք եք լացում եք։ Դուք եք երկար, երկար շատ, երկար տևի ձեր լավ ընկերությունը։ Ամեն։ Ճիշտ ասել, ես որոշել եի, որ Կրասնադար պետք է թռնենք իմ ազգականներին տեսնելու, ընդքիտեմ։ Ու կներես, որ քեզ չէի հաշվարկել ու հաշվել, սով որ գնացի քորը։ Իզուր էլի, հետ շատ կարևոր է։ Հիմա քոթ հետև նավսից էր, որ ես թագավարակը եկավ, գրավեց ամբողջը, փակեց սահմանը։ Հա, որտեղ ես քեզ հետ ճամփորդել շատ-շատ եմ սիրում ու մենք շատ հաճախ ենք ճամփորդում։ Դու ես սովորեցրել ճամփորդել։ Քեզ հետ իրականում շատ-շատ հետաքրքիր է, որ հետո ինձ համար էլ բացահայտեց, ինչքան լավ է, որ կա այդ հնարավորությունը ու աշխարհը երբ ճանաչում ես, շատ բաներ արդեն ուրիշ ձև է դառնում։ Այնպես որ գժություն, հա, դե Կրասնադար չենք եղել միասին, հետո Կրասնադարում չենք եղել դեռ, բայց կլինենք միասին։ Sorry։ Մեր օրեր, մեր իրականություն, այս մեկուսացման մեջ ինչով ես դու զբաղվում։ Ես ճիշտ ասած շատ սիրում եմ պարզվեց բացի լուսանկարելուց նաև մոնտաժաներ։ Հայտարակ եղան։ Կներես։ Կներես, կներես, մեկը գրելա նազ, ինչի՞ չես ամուսնանում ջան։ Այ բալամ, այս վիրուսների մեջ ո՞նց ես իմանամ, այդ մարդը վստահելի է, վստահելի չի։ Ու տարի գիտես ոչ առողջ ապրել եմ, որ մի հատ անիմաստ վիրուսով այսպես գնամ։ Հա, ասա է։ Ասա, ինչով ես դու զբաղվում։ Խաչիկյանանին ուշքից գնաց։ Ասա մի հատ, ինչով ես, որ մոնտաժում ես, ո՞ւմ ես մոնտաժում այդտեղ։ Ասեմ, որ ինստամերկի ամեն ինչ պիտի ասես, այսօր է դուզը։
Դե անկեղծ ենք, հա, թող ճանաչեն, թող իմ ոչ թե պարզվեց, ես ճիշտ ասած այն գեղեցիկ նյութերը, որոնք տեղադրվում են հաջորդի ինստամերկում, այդ ամենի մոնտաժը էս հրաշքան Իրականում այդ հրաշքանձնավորությունը շատ կարևոր ֆունկցիաներ է կատարում ես կյանքում, շատ-շատ կարևոր եւ մոնտաժում է բոլորից։ Չէ, ես ստանում եմ մեծագույն հաճույքով, մեծագույն, որովհետեւ ամեն անգամ այդ զրույցները եւս մեկ անգամ լսելով հավատացնում եմ, որ սովորում եմ շատ-շատ բան։ Պարզապես այն ինձից բավականին ժամանակ է խլում։ Մեկ ժամը մի քիչ ավելի կրճատել, այն ավելի համով պահերը։ Հիմա չգիտեմ, ես մեր մի ժամից որ համով մասերն եմ մոնտաժը։ Ամբողջ է, սով կներես, որ ընդհատում եմ։ Էդո Գայան 777-ը ինձ ասում է. Խի մունչև վիրուս ուզող ունեիր, որ ուզում եմ հասկանալ հիմա իր մեջ Էդոն էր խոսում, թե Գայանը։ Չոր դուք ունիկալ եք, այնպիսի հարցեր են գալիս, այդպիսի ուղղակի ասած ապշում եմ։ Մի ապշիր, մի ապշիր, չնայած ասեմ քեզ, ժամանակին զարմանքը դարձավ փիլիսոփայության հիմքը։ Եվ հնարավոր է, որ մի օր դու բացի լավ մոնտաժող օպերատոր, հիանալի անձնավորություն, շշմելու երկչուհի լինելուց բացի, նաև փիլիսոփա։ Մեր Սոնա, որ Սոնան է։ Ահա Սոնիկը։ Մինչև վերջ չպատմեցիք, ոնց ենք մտերմացել։ Ես կարճ ասեմ, մենք մտերմաց սկսեցինք շփվել այդ առիթի հետ կապված Փետրանյան համերգների, ինչից հետո անշուշտ արդեն խորացանք նաև մասնագիտական մտերմության շնորհիվ, բայց մեզ ցավոք սրտի առավել մտերմացրեց իմ կյանքի ոչ ուրախ պահերից մեկը, ես կասեի ողբերգական պահերից մեկը, ինչի մասին ես հիմա չեմ խոսի, որպեսզի մենք Սոֆիկոյի ծնունդ ենք նշում այսօր, բայց ես ուզում եմ ասել, որ Սոֆիի պես ընկեր ունեցողը գիտի, որ ամենածանր, դաժանված, տխուր իրավիճակում մեկ էլ հայտնվում է նա լուր, առանց որևէ բառ ասելու ու առանց խանգարելու իր ներկայությամբ ուղակի տարածքը լցնում է իրենով, իր սիրով, իր համբերությամբ, իր օգնությամբ, ընդ որում պետք չի նրան գովել դրա համար, պետք չի անընդհատ շնորհակալություններ հայտնել, նա չի սպասում այդ շոուներին, որ մեկ-մեկ անում են, չէ՞, օ դու իսկական ընկեր է դա։ Իսկական ընկերը դա է, եւ ես ասում եմ միշտ, մարդ կա, մարդը պետք է սովորի ընկերություն անել, եւ եթե Աստված քեզ այդ ողորմությամբ տալիս է լավ ընկերոջ, մարդ պարտավոր է այդ ընկերությունը պահել ու պահպանել։ Սոֆին դիտի, կներես ավելացում ուղակի անեմ, որովհետեւ չեմ կարող չանել, ուզում եմ շնորհակալություն հայտնել Գարիկ ձյաձյային եւ Տիկի Նեմային, որ քեսպես լույս աղջիկ են բերել այս աշխարհ ու քես, այսպես ասեմ, մասամ, հա, բայց նվիրել մեզ։ Երջանկությունը իսկապես քեսպես ընկեր ունենալ, այնպես որ շնորհակալություն, իրենց էլ խաղաղություն, վստահ եղիր, որ նրանք հպարտանում են քեզնով, այդքան է։ Շնորհակալ եմ շատ, իմ ծնողները քեզ դստեր պես էին սիրում եւ այն սիրում երկնքից, վստահ եմ քույրերս էլ քեզ քրթպես սիրում։ Պապայի քեզ նկարում ես։ Հա, պապայիս ինչ, պապայիս հետ ինչքան նկար ունենք Սոֆես վերջին տարիներին, քո ձեռքի գործն է ու այնքան շնորհակալ եմ քեզ, չես պատկերացնում։ Սոֆես դեռ որ մեկը գրել է, որ բայց առ մի պահ վիճել էի իրար հետ, ես ու դու, ես ու Սոֆին շատ ենք վիճում, մի պահ չէ, անընդհատ իրար միս ենք ուտում, ընդ որում կոնկրետ մի թեմայով, ասա, մեքենայի ղեկին, ոյ հո, ոյ, ճիշտ ես ասում, անտան, ստոպ, պիտի ասեմ, նա իդեալական չի, նա բոլորը, նա չաղ չի, ոչ, ես համաձայն չեմ, նա, հիմա կասեց, տեց չի, չէ, դու ասում ես սենց գնանք, ես ասում եմ նենց գնանք։ Կարող եմ ասել։ Չէ, ես էլ կարող եմ ասել։ Ոչ, ես էլ քո կարող գիտես ծնունդը։ Մի րոպե։ Մի րոպե ես ասեմ, մի րոպե ես ասեմ։ Լավ, ուրեմն, մենք նույն կետից դուրս են գալիս, նույն կետից, երկու տարբեր մեքենաներով։ Ես հասնում եմ մյուս կետը, որտեղ որ սպասում եմ Սոֆիին։ Օ իմ շումախեր։
Ոչ, Շումախերը այդտեղ կապ չունի, որովհետև նա միշտ չգիտեմ ինչ ճանապարներով է վարում, եւ չգիտես ոնց է, ես մեկը համաձայն չեմ, բայց կապ չունի, ուր էլ հասնես, ոնց գնանք, որ ճանապարներով էլ գնանք, կարևորը ամփորձանք հասնենք, այնպես որ հաստատ հաստատ համաձայն եմ, նա հաստատ, նա դու ճիշտ ես, անհնարինա, դու այս ասում ես, որովհետև մենք նայում ենք 3658 հոգի, հա Ժորջ Սոֆին ընդհանրապես զիջող չի։ Դա նիֆ է, նիֆ։ Ես եմ զիջող, ես։ Բայց ես ասում եմ, չէ՞ որ դու ճիշտ ես։ Ոնց հիմա ասում ես, մարդիկ չեն հավատա զիջող, զիջող չեմ։ Ուժս։ Դու կող ես։ Դու կող ես ու ես հենց որ հասկացա, որ քո կողը մարդունի ու Կրասնադարի կողը։ Մարդունի, Կրասնադար եւ խոյ։ Հրանուշ Եղոյանն ասում է վկաներ կան կարտոֆիլի պարկում։ Սոֆին իմ ամենասիրելի խոյը։ Ես ընդհանրապես խոյասեր եմ։ Իմ Լիլիթ Տերմենջանն է խոյ իմ ընկերուհի։ Իմ Գորիկն է խոյ իմ Էդիտայի որդին, Գորիկը ապրիլի 2-ին։ Իմ հայրն է խոյ ապրիլի 14-ին։ Սոֆիկոս է խոյ ապրիլի 8-ին։ Մեր Էմկան է խոյ իմ շատ սիրելի Երմին Բեջանյան։ Իմ սիրելի Արսեն Սաֆարյանը, իմ հարազատ եղբայրը։ Գորիկն էլ է խոյ, ճիշտ է։ Սոսե ջան, ես խոյ, ես խոյասեր եմ։ Ինչ շատ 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 խոյեր կան, այո։ Ինչպեսին պետք է լինի քո ընտրյալ, արի որոշենք, հենց հիմա մեզ նայում է Ալամ աշխարը։ Ահա։ Արի դոսեն լրացնենք։ Okay. Ասա, ինչպեսին պիտի լինի։ Հաճելի արտաքինով։ Հաճելի, դե հա, բան չլինի, քվազի մոդա չլինի։ Հա, ասենք առաջին հայացքը շատ կարևոր է, էլի։ Այսպես ասեմ, նիհար չլինի։ Նիհար չլինի բոյով, բայց շատ նիհար չէ։ Այսինքն, այսպես, ինչպես ասում են, ծել։ Այսպես չլինի։ Հա, չէ, հաստատ։ Լավ, մաշկը ինչ լինի, բաց թե մուկ։ Բաց, ավելի դեպի բաց։ Ավելի բացոտ։ Այո, այո։ Աչքերը։ Աչքերը կարևորը խորը եւ խոսուն լինեն, հա։ Որը լուրջ, ցաղկալ աչքերով եկավ։ Հա։ Ուզեի։ Է, եկավ, եկավ գնաց։ Նանա նդեղ։ Սով։ Աջան։ Միրուկ ունենա։ Մորուկ չեն դորում։ Միրուկ։ Միրուկ։ Կզակի տակից։ Ասա ունենա։ Ա, թող, թող։ Հա, շատ չէ, բայց կարող է լինել, հա։ Չի կարող։ Թող ինչու ամեն ինչից մի քիչ ուզում ես, կարող է մի ատել ականջող ունենա մի քիչ։ Նաս տղամարդ տղա լինի, դե կներ էս։ Ռոկերները տղամարդ չեն, ականջողերով։ Հա, հա, ինչ-ինչ կապ ունի։ Սիրտը բարի լինի, հումորով լինի, տղամարդ տղա լինի, սիրտը ինչ գույնի, սիրտը ինչ գույնի լինի։ Սիրտը, սիրտը։ Մուկ թե բացոտ։ Չէ, բաց, բաց։ Այստեղ Մարինե Ասլանյանը գրի է առնում։ Երեխեք ջան, գրի առեք Սոֆիի ասպետի պարամետրերը, որպես Նազենի ամուսնացնում եք։ Սոֆի, ես Սոֆին 28 տարի ամուսնացնում եմ։ Արդեն ունին, ասում է լրիվ ինձ եք նկարագրում։ Ահա, տեսա ինչ լավ։ Instagram նկարներ, լուսանկարներ։ Վերջ, արի որոշենք թեժգից։ Նա իմ Instagram-ին գրեք, խնդրում եմ, ես պարամետրերը կստուգեմ։ Բայց ես ունեմ Instagram ունեմ։ Դե սիրուն չի որ միանգամից քեզ գրեմ։ Ես ակ խանուն եմ ժամանակ։ Դիա online։ Հա։ Նո, գիշացում։ Ինչի չենք շփվում online։ Ասում եմ, այսքան շփվեցի, բարձվեցի ինչ։ Մի հրաշ, մի հրաշ կան զնավորություն։ Կապույտ թե դեղին։ Դեղին։ Կարտոֆիլը խաշած թե տապակած։ Տապակած։ Ինչով։ Նկատմես կարակով։ Ահա։ Թե ձեթով։ Չէ, կարակով։ Կարակով։ Այո։ Սուրճ թե թեյ։ Մինչև 32 թվական 32 Էլբանդիասը, վերջ, վերջացավ եթերը, վերջացավ, ամեն ինչ։ Մինչև 32-ը թեյ, հետո պարզվեց, որ սուրճն է լավ։ Հետո պարզվեց, որ սուրճ, ու վերջ։ Որովհետև միշտ հիշեք, ասեք ով է ձեր ընկերը, ասեմ ով եք դուք։ Շարունակում ենք բլիցը։ Սոֆ, եթե չլինեիր ազգությամբ հայ, ինչ ազգություն կնախընտրեիր։ Օ, դու
չգիտեմ, ուրիշ ազգության մաշկի մեջ երբեք չեմ եղել, բայց երևի ինձ ավելի տաք կողմերը, օրինակ Իսպանիա, օրինակ կամ դեպի Իտալիա, գուցե, այսինքն սենց տեմպերամենտ հասկացողությունը, այն ազգերը, որոնք ունեն երևի տեմպերամենտ, բայց դե իհարկե ես հաստատ չեմ տխրում ու չեմ փոշմանում ու շնորհակալ եմ Վերինին, որ ծնվել եմ հայ։ Որ չլինեի հայ, չի ճանաչի քեզ, չի ճանաչի այսքան արդեն 4000-ից ավել լավ մարդկանց, լավ մարդկանց այդ բոլորին։ Որ չլինեի հայ, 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 հա։ Hey, hi, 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 hey, hi, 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 Էդիտը շատ կարքին քույր է։ Դե դե մա քույր ունենալն է, քույր ունենալ է Սուսիկին ողջույններ, չգիտեմ նայում է թե չէ, բայց իսկապես ես շատ հարուստ մարդ եմ։ So, քո տղամարդը ապագա, ի՞նչ մասնագիտության տեր պետք է լինի։ Կարծում եմ, որ բեմի մարդ պիտի լինի։ Ես այդպես եմ կարծում, որ բեմի հետ կապ չունենա, որովհետև չգիտեմ, երկու մարդիկ, ովքեր բեմում են, կարծում եմ, որ դժվար կլինի, բայց երբեք չես կարող ասել, որտեվ չգիտեմ, բավոր։ Բայց օրինակ ինչ վածույքեր են մեզ մոտ գեղեցիկ Արամեն ու ասենք Աննա։ Արամեն ու Աննա, դե իմ սիրելի ընտանիքը։ Նույն Միրհան Ծառուկյանն ու Արփին, գեղեցիկ ընտանիք։ Ռիփսիմեն ու Մարտինը։ Ես համաձայն եմ, դրա համար եմ ասում, երբեք չգիտեմ։ Դե ես կարծում եմ, որ ես կուզենամ բեմի այսպես անձնավորություն չլինի։ Հարցրեք Նազենի ջան, տարիքով իրենց փոքր լինի թե իրենից մեծ։ Կամ նույն տարիքի կուզենամ, որ լինի, եթե մեծ լինի, շատ-շատ մեծ չլինի։ Շատ-շատ մեծ ինչքան է։ Դե 15 պլյուսը երևի չարժի բոլին, չգիտեմ։ Լավ, այդքանը հասկացանք, մի կարևոր first and last 8 ինչ որ տարօրինակ անվանումով փակ պրոֆիլով մեկը գրել են Ազեն ջան, ինչի մինչև որս ոչ մի տղա ձեզ ամուսնության առաջարկություն չարել։ Ժողուր ջան, ինձ արված բոլոր ամուսնության առաջարկների մասին եթե ես գրեմ, դուք կպայթեք։ Նախընտրեց։ Պայթ։ Չէ, իսկապես էլի, ի՞նչ արտիստ Վերա, Վերաչկա, պրիվետ։ Բայ Վերա ջան, Ժորդ, ես Սոֆին հիմա Սոֆիի հոգու հետ եմ խաղում ես ամուսնական հարցերը, որովհետև նա մի քիչ ամաչում է այս հարցից եւ այդքան էլ սովորություն չունի այսքան բացայտ ու անընդհատ դրա մասին խոսելու, բայց քանի որ մենք մասնագիտականը քննարկեցինք, դրա համար ես ինձ թույլ եմ տալիս մի քիչ էլ փորփրել ինստամերկի ֆորմատի շրջանակներում փորփրել նրա անձնականը, որպեսզի հասկանանք նախասիրությունները։ Սոֆուլ, առաբոտքով միջին օրը, եթե հանենք այս կորոնավիրուսյան մեկուսացումը, ինչպես է սկսվում եւ տանը գործանում ես դու թե ոչ։ Ես լինելու եմ ազնիվ, ոնց մինչեւ հիմա, չէ, ես տանը գործ չեմ անում։ Ну, այսպես ասեմ, ոչ թե գործ չեմ անում, որովհետեւ եթե պետք է վստահ եղի, օգնում եմ, անում եմ եւ տնային գործեր, ես շատ սիրում եմ լվալ ամաններ, անկեղծ, եւ շատ հաճախ երբ ունեն մենք շատ հյուրեր, այդ իմ սիրելի գործն է խոհանոցում, բայց այնպես է ստացվում, որ մայրս հոգում է այդ ամենը, ես էլ երևի ուրախ ժամանցն եմ կողքից ապահովում ու տենց։ Մենք նանային շատ շնորհակալ ենք, որ քեզ կենցաղային հոգսերի ձերծ է պահում, նան ջան, բայց ասեմ, որ ինտանը կարքին գործ է անում Սոֆիկոն։ Բոլոր հարցերը, այսպես բաներ մի ասա, որովհետև հետո ասեմ, դա չի հասկանա։ Հա? Այդ բալա իմ ձերքի տակ, իմ ձերքի տակ դասիրակված մարդիկ հիանալի անձնավորություններ են, մի հրաշք անձնավորություններ։ Եվ հանրապես ու մերոնք եթե քեզ վստահում են լիարժեք եւ լիովին, գիտեն, եթե քեզ հետ եմ ճամփորդության ենք, ինչ որ միտեղ ենք, որտեղ կան Ազենին, մերոնք ծնողները շատ հանգիստ են, որովհետեւ գիտեմ, որ շատ ապահով ընտանիքում ենք։
որտեղ էս ամենահամեղը ուտում Երևանում։ Էս ամենահամեղ, ես տարբեր տեղեր շատ հաճախ գնում եմ, այսինքն այն տարբերակը չի որ չեմ գնում ռեստորաններ, չէ, ես փորձում եմ բոլոր խոհանոցները հայկական, այսինքն վայրերը, որոնք կան մեր Հայաստանում, ես անհավանական շատ սիրում եմ ուտել Նազենից, տանը, Նազենի մոտ։ Որ երկար գնացիր, երկար գնացիր, երկար նորմալ ճիշտ պատասխան դա։ Դե դա ճիշտ է, Նազենի մոտ, ու Նազենի։ Ու Նազենի։ Դե լավ, ասա բոլես։ Նազ, եթե բոլես համեր ձեռք ունեմ։ Շատ համեր։ Ֆանտաստիկ, անկեղծ, այն աղը, այն կծուն, վայ Երանի մեր իմ եւ մեր ընկերների այսպես Քիմքին, Քիմքին, հա, շնորհակալ եմ։ Քիմքին քորը զգում է այդ համեղությունները։ Ես խմում եմ քո ապագա ուզողների կենացը։ Որովհետեւ հենց հիմա Մոնիկա մեր գրել է Սոֆիա ամուսինը երկու զոհքան չա ունենալու, Նազենի ու Սոֆի մաման, Նազենին ու Սոֆի մաման։ Ես ուզում եմ ասել Մոնիկ ջան, որ ոչ, Սոֆիա ապագա ամուսինը առնվազն 3 զոհքան չէ ունենալու, Էդիտը, ես, Նանան, Սոֆիկոյի մաման։ Ես ասեցի Լիլիթը Տերմեն ջան, հրուշը շատացանք, հա, ոնց որ շատ ենք, շատ։ Դե լավ, ընթացքում երկուսից կխփեմ։ Երեխեք, չեք պատկերացնի, ինձ շատ դժվար է տանել, որովհետև այսքան պետք է ընտրագույն, ընտիր, բայց ես մենակ ու քանի շերտ, քանի քննություն պետք է անցնի։ Այս պատկերացնես, այդքան քննություն անցնելուց հետո մի գյոզ տալ, մի ընտիր, մի սենց հրաշք ազնվորություն, էլի, նոր կես ես լովում։ Չէ, ինձ չէ։ Ասում եմ, որ այդպեսին կլինի, եթե այդ բոլոր քննություններով անցնի, հետո Էլ ինչ ունենք մտածելու։ Ես ուզում եմ ասել, որ Արանքում մեզ նաև էլի շարունակում են կոմպլիմենտներ անել, Արամ Խաչատուրյանը ասում է, որ ես ունեմ գեղեցիկ աչքեր, շնորհակալ եմ շատ, ասում են, որ Լուսինեն Տիրաբյան ասում է, որ հետաքրքիր է ինստամերկը, հրաշահենք մարդկանց համբերությունը, եւ ուզում եմ արդեն քիչ թե շատ ամփոփել։ Որոնք են այն առաջին 5 բաները, որոնք դու արտակարգ իրավիճակի չեղարկումից հետո եւ այս մեկուսացումից հետո անելու ես, երբ արդեն ունենաս ազատ ելումուտի հնարավորություն։ Բոլոր հարազատ մարդկանց, ում սիրում, գնահատում եմ, եւ ընկերներ, մարդիկ, հարազատ մարդիկ, ովքեր որ կան իմ կյանքում, ես իրանց պիտի տեսնեմ եւ լուրջ սենց պինդ մի հատ փաթաթվեմ, պիտ պիտի գրկեմ ու շնորհակալ լինեմ։ Ես էլ շատ հաճախ առանց առիթի կարող եմ ինչ-որ մի բան անել, որովհետև դիմացինը գիտեմ, որ դրանից շատ կուրախանա, կշոյվի, բայց հասկանում եմ, որ ամեն ինչից անկախ նաև այդ սերը, երբեք քիչ չի լինում, ու այդ ամենը պետք է ցույց տալ։ Գուցե ինչ-որ մեկը դրանից մի քիչ, չգիտեմ, նեղվի կամ նյարդայնանա, որտեղ ամեն մեկը չի, հա, որ սիրում են, երբ որ իրան, չգիտեմ, անընդհատ հպվում են կամ գրկում են, գիտեմ, ճանաչում եմ այդպիսի մարդիկ, բայց ես հաստատ այդ ամենակարևոր բանն է, որ կանեմ։ Շատ փոխվեց այստեղ ամեն ինչ, հետո շարունակաբար կփորձեմ այն ամենակարևոր բաները անել, բաց թողումները, որոնք եղել են։ Հիմա ինչքան էլ փորձեմ պատմել ու ասել, միևնույն է, անցնելու ենք այդ նույն ընթացքին, որը միշտ կար, այսինքն աշխատելու ենք, ներկայացնենք այն ամեն ինչ, որ արել ենք, բայց հաստատ ամեն մեկիս մեջ իմն էլ է թվում, ինչ որ մի բան է փոխվել, ու պետք է գնահատել, պետք է շնորհակալ լինել, պետք է ասել դրա մասին, բարձրաձայնել ու բարությամբ լցնել ամեն ինչ, որովհետև չգիտեմ, այդ ամեն ինչը միշտ հետ է գալիս մի օր, հավատացեք, եղեք բաց սրտով, բարի, սենց տվեք ու երբեք մի մտածեք, վայ, կարողա ինչ որ մի բան այն չի, հաստատ մի օր հետ է գալու։ Ես չգիտեմ, այսօր ստացել եմ բազմաթիվ այսպես ջերմություն, ուզում եմ բոլորին անհատապես գրկել, որտել ասել իմ շնորհակալությունը, որ դուք կաք, որը դարձրել եք այսքան սենց լեցուն, չգիտեմ, մի քիչ էլ որ կարողա հուզվեմ, որտեղ ես շատ հպարտ եմ, որ ունեմ քեզ ինքեր, որ ուղղակի դերազանք է նման ընկեր ունենալ, երկրպագուներ, ասում են, խոսում են, գրում են, Ոյ Արջու, այդ Արջու չատ լավնա, ջերմ բարի է, ինքը Օսկար չի ստանում, սով, մենք դեռ շփվելու ենք, էլի սով, սա մեր վերջին հանդիպումը չի, սով։
Ինչպես նշեց մեր օգտատերերից մեկը, ասեց, բայց ամփոփում չի, սոֆը ոնց որ նոր է սկսել։ Ես շատ արագ, դու իրականում ուշ ես բացվում, բայց որ բացվում ես, շատ սիրուն ես բացվում, ես շատ արագ ասեմ մի քանի հարցեր տեսա ընթացքում, ես արջուկիս, ոչ սոֆին չնվիրել, սոֆիկոն նվիրել, այս արջուկիս, սոֆիկին, а вот того медвежонка я не вам не покажу, это мой медвежонок. Ես չեմ սիրում իմ անձնականը իդերը դնել, ես չեմ սիրում։ Մյուս հարցերը, ասում են Սոֆին շատ համբերությամբ, մեծ համբերությամբ լսում էր անձնականին վերաբերող հարցերը, Նազեն ջան, իսկ դուք այդքան հարցի կդիմանայք, ջորդ, ես օրական այնպիսի հարցերի եմ դիմանում։ Ընդ որում, եթե մեկուսացման ընթացքում բոլորը սկսեցին անել լայվ, ապա ես լայվ սկսել եմ անել դեռ վաղուց, երբ Instagram չկար։ Եվ ինձ տալիս են այնպիսի հարցեր, որոնք ես ուղղակի երբեմն չեմ հրապարակում, որովհետև դա նրանց անձնական գործն է։ Կարող ենք վերջում երկով ամփոփ անել, ասում է Լաուրան, ասում է Գևորգը, ասում են մեր հետևորդները Սով։ Ես ունեմ բենդ, ինչպես ես ասում եմ, նվագախմբի տղաները, Դեր Հավայի գխավորությամբ, ու մենք ամբողջ իմ ծրագիրը, իմ հին եւ արդեն նոր երկերը լրիվ նոր մոտեցմամբ եւ մատուցմամբ փորձեմ ներկայացնել ձեզ, թե ակումբային տարբերակով, թե այսպես մինի համերգների ընթացքում, որտեղ գիտեմ, որ շատ հաճախ շատեր ուզում են արդեն մի ամբողջական ծրագրով վայելել ինձ, մեծ հաճույքով դա անելու եմ, աստված առաջ այս ամենը շուտ ավարտվի ու մեծ հաճույքով։ Այնպես որ սպասեք շուտով։ Սոֆ ջան, շատ ենք սպասում, մենակ թող իսկապես ավարտվի այս վիրուսը, արդեն չի դզում։ Հենց այդ բառով։ Ուղղակի ուրիշ բառ չեմ կարող գտնել հիմա։ Հարմար։ Քանի որ Instagram-ում եմ, ինձ կարող եմ այդ բառը թույլ տալ։ Հիմա արի ամփոփենք երկու։ Ես գիտեմ, որ հաստատ այդ երգը, որը անընդհատ նշվեց եւ խոսվեց, մենք ծիծաղում ենք կամ երբեմն էլ ծանուշադիր անցնում ենք, բայց մեկ է այդ երկնա, որը Արի հարի հոն։ Հա, այդ կարևոր երկնա, որը 2 տարի առաջ որը արված էր իսկական սրտանց ու ունեցավ այդքան մեծ ալիք, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Հեյ, արի արի հոն։ Հեյ, արի արի հոն։ Հեյ, Yari yari ho, hey, yari yari ho. Ապրես, Տիտո ջան, մի տխրիր, ամեն ինչ լավ է լինելու։ Մենք ասում ենք hey hari hari ho կամ hey yari yari yo կամ կապ չունի, կամ ասում ենք hey hari hari ho։ Այո, տարբեր կերպ կարող ենք մեկնաբանել, բայց մի բան փաստ է, որ այդ գեղեցիկ եւ իրական պատմության հիմքով ստեղծված երգը իսկապես զգալի էր մարդկանց հոգուն, սրտին, հասանելի էր, նրանց գիտակցության մեջ գտավ իր տեղը։ Ես հուսով եմ, որ մեր այս եթերից հետո եւս մեկ անգամ առիթ կլինի, որպեսզի մեր բոլորի հետևորդները վերանայեն քո երգարվեստը եւս մեկ անգամ լսեն այն գեղեցիկ երգերը, որոնք մեղեդային երգերը, պարային երգերը, որոնք դու ստեղծում ես, եւ քո այս անմիջական էությունը վերջապես դառնա լավ այցեքարտ քո իսկական տեսակը ճիշտ ներկայացնելու համար։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ քեզ Նազենի, Պինդ ջեմ, գրկում եմ Իվարյան, այս այս շատ պինդ։ Այո, Սոֆուն ջան, լավ եղիր, առողջ եղիր, Նանային մեր շնորհակալությունը, որ շատ համով կճկճում էր։ Ձյաձ Գագիկն ու Նանա կողքից բարի դեմքով, ինչպես միշտ, հուզմունքով նայում են, այնքան են բայց հեռախոսը սկսած, այնքան են հուզվում, իմ հեռախոսն էր հուզվում ունկնում։ Ես ասեմ, ծնողներից լավ հանդիսատես աշխարհում չկա, չկա ու չի կարող լինել, լավ եղեք։ Հետաքրքրություն է իրենց պես իսկապես ծնողներ ունենալ։ Ես անջատում ես, Սոֆես լավ ծնունդ, ու կարևորը մի բան, բաց թող այն ինչը քոնը չէ եւ լայն մտածիր, հազարապատիկ վերադառնում է, դու հո գիտես։ Լավ է, Ցիտո ջան, պակապ, պակապ։
Այ այսպիսի լավ բաներ են տեղի ունենում։ Ես վստահ եմ, որ ձեզնից քչերը գիտեին Սոֆիին այսպիսին, այսքան անմիջական, այսքան էմոցիոնալ, այսքան տարբեր եւ նաեւ այսքան գրագետ, այսքան արտկային։ Մեր բոլոր արտիստները ամեն մեկը իր ձևի մեջ, իր տեսակի մեջ ունեն շատ լավ առավելություններ, ունեն շատ լավ հատկություններ եւ ունեն թերություններ, ինչ խոսք, բոլորս։ Որևէ մեկը իդեալական չէ։ Դե բաց ինձնից իհարկե։ Բայց կարևորը մեր վերաբերմունքն է դիմացինի նկատմամբ։ Ինչպես ենք մենք փորձում հասկանալ նրան, ինչպես ենք մենք փորձում ընդունել, ընկալել։ Եվ այն պահից, որ մենք փորձենք մարդուն դիմացինին իսկապես ճանաչել, այդ ժամանակ նոր կարող ենք ասել, որ մենք զգում ենք, որ մենք հասկանում ենք եւ որ մենք ընդունում ենք։ Ճանաչելուց հետո միայն։ Լավ եղեք։ Առողջություն։ Չծանրանաք, չհոգնեք ու չտխրեք։ Լավ, մենք միասին ենք։